Երկու տարի է անցել Արցախի մեծ մասի կորստի եւ ամոթալի պայմանագրի ստորագրումից։ Շարունակ հաղթելու ենք կոչերին, զուգահեռ մեզ սպասվում էր պարտություն։ Նոյեմբերի 9-ին պայմանագրի ստորագրումից ժամեր առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Շուշին կանգուն է, իսկ որոշ ժամանակ հետո ասաց. Շուշին մեծ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին։ Հակառակ Նիկոլ Փաշինյանի պատերազմի վերջին 44-րդ օրը Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը բացահայտ նշում է, որ Շուշին ընկել է արդեն ավելի քան 1 օր։ Փորձ է արվում ամեն կերպ առաջին պլան մղել այն թեզը, որ այո, գեղեցիկ, հաճելի, հարմարավետ կյանքի հեռանկարն ավելի կարևոր է, քան Արցախը, բաղնել ասելու են քան Սյունիքը, ըստ այսնում եմ ձեզ, և այո, արվում է ամեն կերպ, ամեն ինչ, որպիսի մեր հանրությունը համակերպվի կորստի հետ։ Պատմության մեջ նոյեմբերի 9-ը մնալու է պարտության խորհրդանիշ, ասում են մարդիկ։ Նրանք ցավով նշում են, թե տարածքային և թե մարդկային կորուստները սխալ քաղաքականության հետևանք են։ Հիմա մարդիկ ոնց որ բառից համար ներողություն, բայց կարծես բթացած լինեն։ Ես էտենց եմ տեսնում։ Կամ սովորում են, չգիտեմ, այդ ամենի հետ, այդ ռեալի հետ ապրում են, չգիտեմ։ Ոնց որ մի հատ Իսրայելի առաջվա արտաքին հետախուզության պետներ ասում կետմին, 30 տարուց հետո Հայաստանը ընդհանրապես չի լինի քարտեզի վրա, այդ գալիս է այդ։ Բա հետքերը էդի անցնել լնում, հա՞։ Հետքերը չի անցնում, չի մոռացվում։ Շատ բադ կորուստ է։ Ես առաջի պատերազմի մասնակից եմ, ես գիտեմ ինչ գնով է դի ձեռք բերվել, ու տենց կորցնելը իմ համար նամանավան շատ դժվար է։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունից 2 տարի անց էլ պատերազմը ցավոք չի ավարտվել, հիմա ավելի բարդ վիճակում ենք, ասում է ռազմական փորձագետը։ 2 տարի առաջ մտցվում էր, թե մենք արդեն կործանվել ենք, բայց պարզվում է, որ դեռ մենք ունեինք վերականգնվելու ահռելի ռեսուրս, հիմա շատ ավելի բարդ վիճակում ենք։ Սա մեր ժողովրդի պատմության ամենաողբերգական ու խայտառակ էջերից մեկն է, եկեք անկեղծ սա խոստովանենք, էլի։ Գրչի հարվածով հայրենիքի զգալի մասը թշնամուն հանձնելուց հետո էլ իշխանությունը շարունակում է արդարանալ։ Ադրբեջանին են անցել Վարանդայի, Ջրականի, Սանասարի, Կովսականի, Թալիշի շրջանները, Հադրութի շրջանը հիմնականում Մարտունու և Ասկերանի շրջաններից ինչ-որ մաս, և ամենագլխավորը Շուշին։ Սակայն սա դեռ ամբողջը չէ։ Այս համաձայնագրով Ադրբեջանին են փոխանցվում նաև այնպիսի տարածքներ, որտեղ 44-օրյա պատերազմի ընթացքում թուրք-ադրբեջանահաբեկչական ուժերը պարզապես չէին կարող առաջանալ։ Համաձայնագիրը նամրագրում էր, որ զորքերը պետք է կանգնեին այնտեղ, որտեղ այդ պահին հասել են, բայց Նիկոլ Փաշինյանի հետ այսպես ասած բանավոր ըմբռնմամբ Ադրբեջանը այդ դրույթն էլ խախտեց տասնյակ կիլոմետրեր առաջ գալով։ Զարուհի Սահակյան, Անդրանիկ Հարությունյան, Երկիրն այսօր։